Ռաֆո, խի սաղին հետ ճամփեցիր։ Մեզ ոչ մեկ պետք չի, մենք երկուսով հերիք ենք։ Ռաֆո, սաղի հետ վեշնի կռվում ես։ Իմ ուզածը ընդամենը մի բան ա, որ սաղ իմ ուզածով լինի, շատ բան եմ ուզում։ Դու հիմա քեզ բավարարված ես զգում։ Ավելի քան։ Զանգի Թոգան, Ռաֆո։ Իհարկե ոչ։ Ռաֆո, ի՞նչ ես անում։ Սա չաթում ինչ խոսած են, սկրինշոտ են անում։ Ես հարմար պահ կգտնեմ, պրեզենտացիայով կդնեմ, սա իրանց երեսները կպատրեմ։ Ստե կտեղավորվեին իրանք սաղով, իհարկե մարդ կտեղավորվի, ափսոս գնացին։ Այս բնության մեջ դու այնքան ներդաշնակ ես քեզ զգում։ Սաղը տիշով կայեք, ոչ մեկդ ինձ պետք չի։ Ջնջվում եմ այս չաթից ես։ Ռաֆո, դու երկրորդ տունը վերցրեցիր, որ գիշերակացով սաղով մնանք։ Դու ուզում ես իրան գան։ Դու ես ուզում ավելի շատ, դու գրի Թոգան, ես չեմ ուզում։ Նայեք, նենց չի, տենց պրամ ուզում եմ որ գաք, ուղղակի Վահանը խնդրեց, որ ձեզ ասեմ, Լիտուալում ենք, Աշտարակում, կարաք գաք, շատ սիրուն, հանգստյան տունը երկու հատ վերցրել եմ, իրար կողքին։ Կարաք գաք, եթե հարմար ա ժամանակ ունեք։